կարող ենք սկսել այսօրվա մեր պրեսկոնֆերանսը, որը նվիրված է վավերագրական ֆիլմերի մրցույթում տեղ գտած երկու ֆիլմի։ Մեկը դա շվեդ կինոռեժիսոր, լրագրող, մեր լավ բարեկամ, որը արդեն երրորդ անգամ է լինում արդեն մեր փառատոնում, Gunnar Bergdahli ֆիլմն է, Tracks անունով, այսինքն երկաթուղի, մյուսը դա Սամիրը փոշու մեջ Mohamed Ouzineի ֆիլմն է, որը նույնպես ընդգրկված է այս տարվա վավերագրական մրցույթի մեջ։ Մի քանի խոսքով ես ներկայացնեմ նախ Gunnar Bergdahlին։ Gunnar Bergdahlին շատերդ երևի ճանաչում եք, որովհետև արդեն երրորդ անգամ է գալի մեր փառատոնը։ Gunnar Bergdahlը ինքը լրագրող է, Գյոթեբորգի փառատոնի տնօրենն է, բայց նաև ունի շատ հետաքրքիր ֆիլմեր, որոնց մեծ մասը մենք կարծեմ ցուցադրել ենք տարբեր տարիներ մեր փառատոններում։ Պետք է հիշեք Լյուդմիլան եւ Անատոլին, Բերգմանի ձայները, Լյուդմիլայի ձայնը, Բերգման ինտերմեցո ֆիլմերը, որոնք մենք ցուցադրել ենք։ Այդ բոլորի հեղինակը Gunnar Bergdahlն է։ Gunnar Bergdahlը այս ֆիլմը նկարահանել է ոչ մենակ, նրա հետ համահեղինակ կա Անիկա Կարսոնը։ Ես կխնդրեմ Գունարին, որպեսզի ինքը ներկայացնի Անիկա Կարսոնին, քանի որ նա այստեղ չի, մի քանի խոսքով Gunnar, about Annika Carlson, who's she and we work together? Yeah. She's my wife. Since, I would say, since 28 years. And this was our very first collaboration. It was a really interesting experience after 28 years of marriage. But we had that kind of very simple, divided the work very simply, that Annika was handling these interviews with the train drivers, and I was more into the idea of the images. Բայց մենք հետաքրքիր պարզ աշխատանքի բաժանում արեցինք, Անիկան հենց այդ մեքենավարների հետ էր աշխատում, իսկ ես շուտ կադրերի։ But we put it together, I mean, very collectively, also with the cinematographer and the editor. It was really a collective way of working, which was new for me, because previous films I've been, the director, and here I was just one among four people. Բայց սա կինեմատոգրաֆի ու մոնտաժի առումով ամբողջական համատեղ աշխատանք էր, նախորդ ֆիլմերը ավելի շուտ ռեժիսոր առաջին տանում էր։ Ես մի քանի խոսքով ուզում եմ ներկայացնեմ ֆիլմը ինչի մասին է, քանի որ ես չի ցուցադրվել նախորոք։ Դուք բոլորդ գիտեք, որ կինոյի պատմությունը սկսվել է գնացքից, եւ գնացքները մեծ տեղ ունեն ընդհանրապես կինոյում եւ երևի ամենահայտնի եւ ամենաշատ նկարահանված տրանսպորտն է, որը կա կինոյի մեջ։ Բայց to present the film a little bit, because films about trains are very numerous. Is that a question? No, that's not. Բայց բանը, այս ֆիլմը շատ անակնկալ կողմից է մոտենում գնացքին եւ ավելի շուտ ֆիլմը պատմում է ինչի մասին, պատմում է մարդկանց մասին, որոնք ինքնասպանություն են գործում գնացքի տակ իրենց գցելով։ But this film shows a surprising aspect of trains, because it shows the story of people who commit suicide by standing in front of trains. Not story of people, but հիմա մոտեցումը շատ հետաքրքիր է Bergdahlens, որովհետև հակառակ կողմից է, ոչ թե պատմում է պատմությունը այն մարդկանց մասին, որոնք ինքնասպանություն են գործում, այն մեքենավարների կողմից է պատմությունը պատմում, որոնց գնացքի տակ այդ մարդիկ իրենց գցել են։ But this approach
is unique, that of Bergdahl and the friends, because it shows not from the perspective of the people who commit suicide, but from the perspective of the conductors of the trains. Եվ ֆիլմը շատ հետաքրքիր լուծում ունի իր գեղարվեստական լուծումով, որովհետև հնչում են միայն ձայները այդ մեքենավարների, որոնք պատմում են այդ պատահարների մասին, իսկ ամբողջ ֆիլմը փաստորեն ուղղակի գնացքները ընթանում են գնացքի ճանապարհներն են, տարբեր գնացքի ճանապարհներ, եւ այս ճանապարհը, որը 200 կիլոմետր արագությամբ կամ ավելի, որտեղ այդ գնացքի վարորդները համարյա չեն նկատում, ասենք, մանրունքներ այդ արագությամբ, բան, նրանց համար այդ ուղին այդ կյանքը շրջապատը անցնում է բավականի արագ, բավականի կարելի է օգտագործել նույնիսկ sense լղոզելով ամեն ինչ եւ նրանք մանրամասնություններ բան չեն նկատում, բայց այս դեպքում օրինակ հիմա շատ հետաքրքիր էր, որ բոլորը իրենց պատմածների մեջ հիշում են օրինակ աչքերը այդ մարդկանց կամ ձայնը, որը իրանք լսել են, որը կարող է նաեւ հոգեբանական ինչ-որ բան է, ինձ թվում է, որտեղ չեմ կարծում, որ իրանք այդ րոպեին ֆիքսեն, բայց բոլորը խոսում են դրա մասին, այսինքն այդ մարդկանց հոգեվիճակը, որոնց գնացքի տակ իրանք ինչ-որ մեկը գցել է. This is an important aspect in an artistic perspective, because we see just the way the train moves. As for the perspective of the conductors, we just hear their voices. Artistically, that's the approach. The train is moving very, very fast, and they do not see the details. Everything seems to be blurred. But after all, those who watch the film remember their eyes, the way they looked. But I'm thankful if it works, because it was a little experiment, so to speak. The normal way to create a documentary, and I just saw which is a brilliant example, I mean, the Samir, is to get close to a person, to lift the person, and this little documentary went the other way, you know, there is no faces whatsoever. And as a consequence, and by that argument, the Swedish public service television has said no thank you, which I thought was interesting, but nevertheless, it wasn't, I am happy that at least some people obviously get the feeling of the people which are really running the trains, and have this circumstance that suddenly that can happen as an eternal co-passenger, you know, in the cabin. Ես շատ ուրախ եմ, որ սա որպես էքսպերիմենտ աշխատեց, որովհետև վավերագրական ֆիլմ նկարահանելու հիմնական պրակտիկան այսպես է. Ինչ որ մեկին խոշոր պլանով վերցնում ես ու նկարում ես հենց փաստագրական առումով, իսկ մենք նկարեց ավելի շուտ այնպես արեցինք, որ ձայները լսվեն։ Ու շվեդական հեռուստաընկերությունը այս մեր մոտեցման հետ կապված ասաց ոչ, շնորհակալություն։ Բայց ամեն դեպքում ես ուրախ եմ, որ մեր մոտեցումը աշխատեց։ And from the beginning, I must admit, from the beginning we were a little heading for a feature-length film. That could be interesting to just have these movements, but during the process of working, we understood that wouldn't work, you know, so we cut it down, until now I think it's 14 minutes now. Ասեմ, որ ինքը թեման ինձ օրինակ անձամբ թվաց, որ ինքը թեման իր մեջ ունի մեծ ֆիլմի, նույնիսկ գեղարվեստական ֆիլմի բան, չնայած այս լուծումը շատ հետաքրքիր է եւ շատ ճիշտ է։ Խնդրեմ։ Ինչ մտահոգացավ, որ նման ինքնասպանության թեմային անդրադառնալը։ Գուցե ինչ-որ մի բարեկամի մի ծանոթի մասին, կամ ինչ-որ մի պատմություն, որը ձեզ շատ հուզեց, ինչ հիմք հանդիսացավ։ Where did you get the idea of shooting a film about suicide? Maybe it was something that happened to a relative or a friend. How did it start? The starting point of this film was not the issue of suicides. It was an experience of being the one and only passenger in a small train in Sweden
like 10 years ago. It was an early Sunday morning. Are you? Այս գաղափարը սկսվեց հենց ինքնասպանության գաղափարից։ Իրականում շվեդական մի գնացքում նստած ես մոտ 10 տարի առաջ միակ ուղևորն էի ու այդ գնացքով ճամփորդում էի։ And as I was the only passenger, the train driver said, come on, sit by me, you can have a little conversation. Ու քանի որ ես միակ ուղևորն էի, մեքենավորը ասաց դե արի, իմ կողքը նստիր եւ մենք կարող ենք զրուցել։ And that trip through this landscape in the west coast of Sweden, very early with the fog, it was in November, and the light which was coming, it's one of my absolute greatest beauty experiences. Եվ այդ պահը, երբ մենք Նորվեգիայի արևմտյան կողմով ճամփորդում էինք, առավոտյան մշուշոտ շատ հետաքրքիր որակի լույս կար, ինձ վրա մեծ ազդեցություն թողեց։ So I was trying to keep that memory of beauty and then to use it for something. I had it in my mind, as a memory. And then the idea just to confront it with something very black was the idea of the film. And suicides are a big problem I would say, in all our societies. If you look up on Sweden, we have 5 times more people who kill themselves than they are killed in the traffic. Ու այդ պատկերը այնքան գեղեցիկ էր, այնքան նուրբ էր, որ ես փորձեցի այն մտապահել ու հետագայում օգտագործել։ Բայց օգտագործելիս պետք էր հակադրել այդ գեղեցկությունը, այդ մաքրությունը ինչ-որ մի շատ սև բանի հետ։ Ու դա եղավ ինքնասպանության գաղափարը։ Շվեդիայում 5 անգամ ավելի հաճախ է ինքնասպան լինում, քան շատ վայրերը։ Nevertheless, the resources to try to prevent this, because I do believe that every single person who commits suicide is a defeat for the society. That we shouldn't allow it. I mean, life is too precious, just to leave it. So, and this is not discussed in Sweden, and I don't know how it is here in Armenia, but I mean, too little discussion and too little resources. And if this little film had any kind of good, in that sense, to bring the subject up for public discussion, I'm very happy. Բայց բավականաչափ ռեսուրս Շվեդիայում չի հատկացվում նրան, որ կանխվեն այս երևույթները։ Ինքնասպանությունը ես կարծում եմ, որ ցանկացած դեպքում հասարակության պարտությունն է, ու այդ մասին Շվեդիայում քանի որ շատ քիչ է խոսում, ես հույս ունեմ, որ իմ ֆիլմը առիթ կտա։ Չգիտեմ Հայաստանում ինչպիսին է իրադրությունը։ Ինձ հատկալի իսկ ինչ որ պատճառ կա, ասենք վիճակագրական, որովհետև ինչ պատճառով է շատ Վիճակագրական տվյալ կա, մոտ 80 մարդ տարեկան։ Եվ պատճառը հիմնականում։ Why they commit suicide? All right, Sweden is not top listed concerning the number of suicides. You compare it to the population. The countries which are having the highest rate of suicides are the Baltic countries, as a matter of fact. You better ask them. I mean, but I mean, it's a common problem all over the world. Obviously, that people are getting so unhappy with the circumstances that they see no way out of it. And as I see it, that is a defeat for the society. We shouldn't allow it. We should have circumstances for life which are at least standable, so to speak. You should have that possibility as a citizen. I mean, it's a problem for the society, as I see. Ես չէի ասի, թե Շվեդիան աշխարհում առաջատարն է ինքնասպանությունների առումով, ավելի շատ բալտիկ երկրներում են, բայց ես տեսնում եմ, որ շատ հաճախ իրադրությունը այնպիսին է լինում, որ մարդիկ պայմաններին չեն դիմանում։ Ու քանի որ դա հասարակության համար պարտություն է, կարծում եմ պետք է պայմաններ ստեղծել, որ գոնե տանելի լինի։ And of course, I mean, all of us almost have these kind of experiences. Personally, I had a friend who suddenly took his life it was in the mid-80s. And I still think about it because I really can't understand why. He was a close friend, and he just left his family, his life, and his friends, like me, he just left.
And I can't understand why. And I think about it sometimes, now and then. Մեզնից շատերը այդպիսի փորձառություններ ունեն, օրինակ ես մոտիկ ընկեր ունեի, ով 80-ականներին հանկարծ ինքնասպան եղավ, նա ընտանիք ուներ, մտերիմներ ուներ, բայց հենց միանգամից ինքնասպան եղավ, ու ես հաճախ մտածում եմ դրա մասին, չեմ կարողանում հասկանալ թե ինչու։ Ուրիշ հարց ունեք։ Ես հասկանում իմ առաջին շփումը ոսկե Իրանին հետ եղել է Գունար Բերգդալի Լյուդմիլայի ձայնի ֆիլմով։ Ինքը հետագայում հետաքրքրվել է այդ կնոջ ճակատագրով աշխատանքները ֆիլմի ավարտելուց հետո եւ ընդհանրապես երբ որ ավարտում է ֆիլմը իր արծարծած թեմաների եւ անձանց ճակատագրերով ինքը շարունակում է հետաքրքրվել թե ոչ։ My first contact to the Golden Apricot Film Festival was through Gunnar Bergdahl's film Ludmila's Voice. And I would like to know whether after the film, when the film was over, did you keep contact with this person? Did you try to know what happened to her? And do you do that in general in case of other films too? In the case of Ludmila, yes, of course. I even made a kind of following up film which was also screened here called Ludmila and Anatoly, which was kind of summarizing the first film and then had a part about her son. Latest news from her a couple of months ago was that she nowadays have a relation. She found someone to live with. Her son has been educated and is working, but it's a really problematic situation in Ukraine, as you all know. Ճիշտն ասած, ես կոնտակտ պահպանել եմ, կապը պահպանել եմ նրա հետ ու դրանից հետո ֆիլմ եմ նկարահանել նույնիսկ կոչվում է Լյուդմիլա եւ Անատոլի, որը ցուցադրվել է Ոսկեծիրան կինոփառատոնում։ Հիմա ես նույնպես կապը պահպանում եմ նրա հետ եւ գիտեմ, որ նա մեկին հանդիպել է, ում հետ ապրում է։ Նրա որդին կրթություն է ստացել։ But as she also is one of the Russian-speaking, she belongs to the Russian-speaking minority of the Ukrainians. Բայց Ուկրաինայում նրան նման մարդկանց վիճակը դժվար է, քանի որ նա ռուսալեզու փոքրամասնության ներկայացուցիչ է։ But concerning her health, it's nothing really serious has happened. She's still, doing the same things. Բայց առողջական առումով լուրջ բան չի եղել, նա շարունակում է նույն կերպ։ Էլի հարց ունեք։ Այո, ասեք ֆիլմը դարպես քանի րոպե է տևում տևողությունը եւ ինչքան ժամանակ է տևել աշխատանքը մտահղացումից մինչեւ վերջնական ավարտը։ Can you tell how long how long is the film and how long did the process take from the idea to the final realization? The idea was I've been carrying around for a while, but the actual production time was less than a year. The idea came up after the last Göteborg Film Festival. And I thought, now it's the time to do something. And a year later, we had a world premiere at the festival. Gothenburg, Göteborg. Գաղափար իրականում վաղուց կար, ես մտմտում եմ դրա մասին, ֆիլմի նկարահանումը մոտ 1 տարի տևեց։ Գոթենբուրգի կինոփառատոնում հիմնականում եղավ այդ գաղափարը։ Yeah, sure. It's only 14 minutes now. I mean, we had planned it for a little longer, but we thought it would be boring. Ֆիլմը ընդհանրապես 14 րոպե է, մենք նախատեսում էինք ավելի երկար անել, բայց ինքնացիք միգուցե ձանձրալի կլինի։ Անդրադառնանք հաջորդ ֆիլմին, ներկայացնեմ ձեզ Mohamed Ouzine, որը ծնվել է Ֆրանսիայում, բայց ծնողները Ալժիրից եւ Մարոկոից են։ Ավարտել է Ֆրանսիայում իբրև լուսանկարչության պատմության մասնագետ։ Ես հատուկ ուզում եմ շեշտել, որովհետև ափսոս որ չեք տեսել ֆիլմը ոչ ոք, որովհետև այդ այն ֆիլմերից է, որը պետքա տեսնել, այսինքն այդ լուսանկարչության կուլտուրան, մշակույթը, որ ինքը ունի ու էսթետիկան ֆիլմի պետքա
նայել այդ ֆիլմը անպայման, որովհետև իր լուծումները այդ իմաստով շատ հետաքրքիր են։ Ինքը ընդամենը 3 ֆիլմի հեղինակ է, վերջի ֆիլմը սա է, բացի դրանից ունի նաև գրած մի սցենար խաղարկային ֆիլմի «Թարիքի պատերազմը» անունով, որը նույնպես անդրադառնում է Մարոկոյի, Ալժիրի, այսինքն ինքը բավականի տխուր դեպքից հետո փորձել է վերադառնալ, այսինքն շփվել է իր արմատների հետ եւ փաստորեն այս ֆիլմերը ինչ որ փորձ են վերադարձ դեպի իր արմատները։ Հիմա մի քանի խոսքով ասեմ ինչի մասին է ֆիլմը, որտեղ հասկանում եմ, որ ոչ ոք չի նայել ֆիլմը։ Սենց շատ բանալ պատմություն կարող է հնչի, բայց ֆիլմը, հա, ֆիլմի անունը Սամիրը փոշու մեջ, Samir Indast, Samir փոշու մեջ։ Ֆիլմը պատմում է Սամիրի մասին, որը ապրում է Ալժիրի սարերում սահմանային վայրը Մարոկոյի եւ Ալժիրի սահմանում, ինքը զբաղվում է մաքսանենգությամբ փաստորեն, այսինքն վառելանյութ են անկերոջ հետ տեղափոխում Ալժիրից սարերով ջորիներով Մարոկո եւ այնտեղ վաճառում են, որը բավականի վտանգավոր նաեւ գործ է, բայց հարցը դրանում չի, այստեղ Սամիրի պորտրեն է, ինքը Սամիրը, որը պատմում է իր մասին, ունի իր վախերը, ունի իր երազանքները, ունի իր սերը, ունի իր ցանկությունները, բայց այդ ամեն ինչը նստած այդ սարերի վրա ու Աստծո հետ իր շփումը, ոնց է ինքը վերաբերվում այդ ամեն ինչին, ասենք, ինքը Ouzine դիմում է uncle բարով, նրանք ունեն ինչ-որ բարեկամական կապ երևի իրար հետ, բայց այդ խոսակցության մեջ իր կերպարը ոնց է բացահայտում եւ ոնց է հեղինակը կարողացել պատկերների միջոցով այդ ամեն ինչը ցույց տալ ու ասենք եթե այնտեղ ֆիլմում Սամիրը հարցնում ասում է ինչի ես դու անընդհատ գնում քար բան ծառ ինչ որ կակտուս նկարում բան ինչ ես նկարում ավելի գեղեցիկ բաներ չկա այսինքն իր համար այդ իր ճանապարհը ամենօրվա այդ բանը հասարակ քար փայտ չգիտեմ բանա իսկ Մոհամեդի նկարածը դա դառնում է լրիվ ուրիշ այսինքն նրա աչքերում այս դառնում է ուրիշ բան, այդ լանդշաֆտի գեղեցկությունը, բանը, որը Սամիրի համար անհասկանալի է, երկու sense տեսակետների բախում կա, ու այս Սամիրի կյանքն է, որը կանգնած մտեղ ասում է այնտեղ, երբ որ նայենք լավ եղանակի ժամանակ Իսպանիայի լույսերն է երևում, sense այնտեղ Ֆրանսիայի, չգիտեմ ինչ նա երևում բան, ու ուղղակի դժվար է այդ ֆիլմը պատմել, որտեղ դա նայելու ֆիլմ է, հասկանում եք, ես խնդրեմ մի քանի խոսքով ինքը ներկայացնի ու բան, ասա թող ինքը մի քանի խոսքով ներկայացնի իր զգացողությունները այդ բանի հետ կապված Could you please present the film in a few words? What were your feelings while shooting it? I made this movie because when I went to bury my father in Algeria, until that day, Algeria and Morocco was just like misunderstood in my story. Ես առիթ եղավ այն, որ գնացել էի հորս թաղմանը եւ մինչեւ այդ Ալժիրը ու Մարոկոն կարծում եմ թյուրի մատության առիթ էին, սխալ էին այդ երկրները հասկանում։ So I discovered this land that I didn't know.
Ես հայտնաբերեցի այս երկիրը, որը չէի ճանաչում, and I met my sister in Algeria. եւ Ալժիրում հանդիպեցի քրոջս։ So I met my nephew, Samir, Եվ քրոջս որդուն, Սամիրին, and Samir he's just like he's a real movie character, and I had those mountains, those landscapes, so all to do a movie. Եվ Սամիրը իսկական կինոյի կերպար է, ու իմ առաջ էին այդ գեղեցիկ լանդշաֆտները, մնում էր ֆիլմ ստեղծել։ Ինչու հենց մաքսանների մասին ինչպես դրված է։ Why necessarily about smugglers? I don't think it's a movie about smuggling. Չեմ կարծում, որ մաքսան։ Ուղղակի ինքը դրանով զբաղվում է։ Սամիրը դրանով է։ It's just what he's doing. Sorry. He's saying it's just what he's doing. Աղան հարցալ։ Նախ որովհետև ազգականն է, ապա որովհետև իր համար նոր բան է հայտնաբերել։ Վերջին հաշվով ինքը դատապարտողի, սուբյեկտիվորեն դատապարտողի կեցվածք ունի մաքսանենգությամբ զբաղվողի նկատմամբ, թե կարեկցելու, այսպես հասկանալու, ինչն է, այսինքն իր սուբյեկտիվ վերաբերմունքը իր հերոսի նկատմամբ ինչպիսին է։ What's your subjective approach to the character? Do you sympathize with him? Do you condemn smuggling? Can you speak slowly because my English, I'm sorry for that, but is absolutely awful. So, So what is your subjective approach to this character? Because he's a smuggler, do you think it's, do you feel it's okay? Do you sympathize with him? Or do you think it's bad? I don't have to say it's good or it's bad. He doesn't have a choice, just like every young people in this territory. Ես չէի ասի, որ դա լավ է կամ վատ, պարզապես նա ընտրություն չունի, ինչպես ցանկացած երիտասարդ տվյալ տարածքում։ So he didn't choose to do what he does. So I didn't want to. I think I tried to make a psychological portrait of my nephew, not a movie about his work. Չէ, իր աշխատանքի հետ որ ասին թարգմանեք ես Իրականում սա ոչ թե մաքսանենգին լավ կամ վատ տեսանկյունից ցույց տալու խնդիրն էր, այլ ես փորձեցի հոգեբանական պատկեր ստեղծել, թե այս երիտասարդը, որ այս տարածքում ապրում է, ու ընտրություն չունի, ինչպիսին է նրա կյանքը։ Շատ հետաքրքիր ֆիլմ է իր լուծումներով, բանով, այդ Սամիրի մտքերով, Սամիրի փիլիսոփայությամբ ուղղակի այտենց դժվար է, պետք է նայել այդ ֆիլմը անպայման։ Ասեմ, որ այդ ֆիլմը մենք ընտրել էինք արդեն, երբ որ մենք ընտրության ժամանակ ես օրինակ չեմ սիրում, երբեք նայել, թե այդ ֆիլմը ունի մրցանակներ, թե չունի։ Մենք ֆիլմ ընտրել էինք արդեն, երբ որ իմացանք, որ Նեոնում ստացել է լավագույն ֆիլմի մրցանակ, իբրև ինովատիվ ֆիլմ։ Ես կուզեի մի հատ հարց տալ իրան, ասենք, որովհետև ես գիտեմ Կրետակի հայերն էլ շատ են, ասենք, աշխարհով տարբեր երկրներում, որոնք գալիս են ու փորձում են, ասենք, նույնպես ասում են, որ իրանց ինքնությունը պարզելու այդ բանը ունենալով իրանց մեջ, երբ որ գալիս են իրանց հայրենիք, առաջի բանը ինչն էր իր մոտ, որ ինչ ինքը իր զգացողությունները, երբ որ ինքը գնաց, ասենք, իր նախնիների երկիր, ինքը Ֆրանսիայում ծնված, Ֆրանսիայում ինչ է իր, փաստորեն ինքը ունի նաև գրած սցենար այդ թեմայով, ես կուզեի մի քանի խոսքեր ասի այդ տարիքի պատերազմը սցենարի մասին, որտեղ դա է այդ թեմաների։ Okay, so we know that you were born in France, and there are a lot of Armenians who were not born in Armenia.
all over the world. And when they come to Armenia, they often want to understand themselves, their identity. I would like you to speak more about that, about your feelings when you went to Algeria, and also about the script of the new film, Tariq's Wow. Tariq's Yes. War. Okay. Yes, I think when you are born in another country, not the same country of your parents, you a little bit stranger in your country, you a little bit stranger in the other country. So I think it's logical in the life of someone who is born in a stranger land to wonder, to ask himself, where do I come from? So I didn't, this was not a problem for me until the day I met my sister in Algeria. Հաճախ է լինում այս խնդիրը, որ մարդ երբ որ ծնվում է ոչ այն երկրում, որտեղ ծնվել է իր ծնողները, նա ինքն իրեն հարցնում է, թե ով է, իրեն օտարական է զգում, թե իր ծննդավայր երկրում, եւ թե իր հայրենիքում։ Ու այս հարցը ես ինձ առաջին անգամ տվեցի, երբ հանդիպեցի քրոջս։ Because you have two culture, can you say it like that? Deux cultures, two culture. So it's something very, very good, but I think that you have to pay that, because when I'm in France, I don't have any problem with racism, but the question is always here: are you French, or are you Algerian, or from Morocco? And when I'm in Algeria, people don't look at me just like an Algerian, but just like a stranger. Այստեղ խնդիրն այն է, որ դու ունենում ես երկու մշակույթ, բայց դրա համար ստիպված ես վճարել։ Ու ես Ֆրանսիայում խնդիրներ չեմ ունենում ռասիզմի եւ այլ բաների հետ, բայց Ֆրանսիայում, քանի որ ես այսպեսին եմ, ինձ լրիվ ֆրանսիացիների պես չեն վերաբերվում։ So this was how can I say that? I had to resolve something. Ես ստիպված եմ մի բան լուծել, So I had to do this movie, ու դրա համար պետք էր այս ֆիլմը ստեղծել։ and now I feel really better. Եվ հիմա շատ ավելի լավ եմ զգում ինձ։ Դիխ ինչ արած ֆիլմում տենց կտոր կա է, որ Սամիրը իրան ասում է, որ քեզ լավ չեն վերաբերվում, որտեղ գիտեն, որ դու Ֆրանսիայից ես։ There is a part in the film where Samir says they don't really like you because they know you're from France. Yes, Yeah. he says they laugh at you because when I speak Arabic, I speak with a French accent. Նրանց են իմանում, որ երբ ես արաբերեն եմ խոսում, ֆրանսիական ակցենտով եմ խոսում։ Ես կուզեի մի քանի խոսք ինքը ասի էսթետիկայի մասին, ինքը ընդհանրապես ոնց է վերաբերվում, ասենք, օրինակ ես անձամբ բան, ֆիլմեր ընտրելուց մեծ ուշադրություն եմ դարձնում, թե ոնց է ֆիլմը արած, իր էսթետիկ about the aesthetics, because when I choose the films, I pay a lot of attention to the aesthetics in the film. I come from photography, so and it's I think it's a documentary, but I've directed him a lot. Կարծում եմ դա վավերագրական ֆիլմ է, բայց ես ռեժիսորական բավական աշխատանք եմ տվել։ And I had many times, so I could do the things just like I wanted. You know, there were only Samir, the landscape, and me, so it's easy. Ընդամենը Սամիրներ, լանդշաֆտներ ու ես, ու շատ հնարավորություն ունեի ֆիլմը անելու հենց այնպես, ինչպես որ ցանկանում եմ։ Thank you. Thank you. May I ask you something? Of course. Has this
this beautiful. I must say, if you haven't seen the film, do it. It was really a beautiful film. Thanks. Եթե չեք տեսել, առաջարկում եմ, որ անպայման դիտեք։ But has the film in any way kind of changed Samir? Is it trying to fulfill any of the dreams he's talking about? Արդյոք ֆիլմը ինչ որ ձևով Սամիրին փոխել է։ The life of Samir changed a lot, but not because of the movie. Սամիրի կյանքը շատ է փոխվել, բայց ոչ ֆիլմի պատճառով։ He's not any longer in Algeria. Նա այլևս Ալժիրում չի։ I think there's no տեղափոխվել է Ֆրանսիա։ Has he moved to France? Sorry? Has he moved Yes. to he France? moved. But every young people in Algeria, you have to understand that, want to live. Ալժիրի բոլոր Really, it's not just some words. Մեր նման Միան Սամիրի խնդիրը չի։ There's a last thing. There's a word in Algeria that you can't traduce. How do you say? Film? No. A word. Hogra in Algeria. Word. Oh, Yes. okay. You can't tell it in French or in Armenian. It's a feeling that you want to live. There's no word in French for that. Ալժիրում այդպիսի բառ կա, հուկրա, որը ֆրանսերենում կամ այլ լեզվում չկա։ Դա այն զգացողությունն է, որ ուզում ես հեռանալ։ Ապագա։ To emigrate. Չէ, այդ ինչ Yes, but it's you can say to immigrate, but in Hogra there's something I want to live because I'm not good here and because there's nothing to do, there's no perspective, no Կարող եք future. ասել արտագաղթել, բայց այդ հուկրա բառը այդ նշանակությունը ունի, որ այստեղ լավ չեմ զգում ինձ, ուզում եմ հեռանալ, որովհետև ապագա չկա։ Կարող եմ հաստատ։ Հնարավոր է, որ իր զարմիկի մասին այդ որ թողեց Ալժիրը եկավ ապրել Ֆրանսիա, այդ հաջորդ ֆիլմը դրա մասին լինի։ Is it possible that the next film you will do about Samir in France? No. Ոչ միայն զարմիկի, այլ Impossible. երիտասարդների։ Չէ։ No, I'm not. I don't want. No, I'm doing a movie about a singer. It's not Samir. երկիչի մասին է անում, ոչ Սամիրի, բայց այդ զգացողությունը Սամիրի երբ որ խոսում է ինքը, երբ որ ցույց է տալի հատկապես հաճախ այդ որ ասում է այնտեղ Իսպանիան է, այնտեղ Ֆրանսիան է, այդ զգացողությունը կա, որ ինքը ուզում է, այսինքն Իսպանիայի նույնիսկ իրան տանում է, ասում է նայի այնտեղ հիմա մի քիչ էլ որ մնանք կտեսնես Իսպանիայի լույսերը, բան, այդ զգացողությունը կա։ Ну, вас պիտի տեսնել։ Անպայման նայեք այդ ֆիլմը, որտեղ լավ ֆիլմ է այդ։ Այսօր երեկոյան։ Այսօր կա։ Շնորհակալություն։ Thank you. If you want to say something. Հարց ունեք, խնդրում։ Այո, իսկ հենց ինչ տեսավորական գործունեության մեջ ինչ նշանակություն ու ինչ դիրք է զբաղեցնում այս ֆիլմը։ Այն որ ինչ որ առումով նաև մենք ինտեգրացնենք արմատների դեպի գնացում։ This film, among your other films, what is its role? Because it is partly autobiographical about yourself. What is the significance among your other films of this one? Well, you know, I don't really when I need to do something, I don't think. So I started in cinema by shooting just like it's written here, I think, sociological term. Ես իրականում այդ մոտեցումով չեմ նայում։ Կինոյում ես սկսել եմ այսպես ինչպես նշված է սոցիոլոգիական թեմայով նկարահանումներից։ So when questions about my origins came, I feel that I had to do this movie. Եվ երբ իմ ծագման մասին հարցեր առաջացան, ես զգացի, որ այս ֆիլմը պետք է ստեղծեմ։ So now it's done, so I'm preparing a movie about the singer. Հիմա այն ավարտված է ու ես սկսել եմ երգիչի մասին ֆիլմի վրա աշխատանքները։ Just a word about Nyon, it's not in France, it's in Swiss. Իսկ Նիոնը, որը նշված է ոչ թե Ֆրանսիայում է, այլ Շվեյցարիայում։ Շվեյցարիայում։ Thank you. Շնորհակալություն, եթե հարցեր չկա, շնորհակալ։ Thank you. Thank you.